Բարի լույս, մենք շարունակում ենք Կիրակնորիա մեր եթերը եւ ձեզ առաջարկում չհեռանալ էկրաններից։ Մեր տաղավարում բազմիցս հյուրընկալել ենք երիտասարդ ու տաղանդավոր արտիստների, ովքեր իրենք են հարթում իրենց ճանապարհը եւ հաջողություններ գրանցում։ Այսօր էլ բացառություն չէ եւ մեր տաղավարում է երգչուհի, հեղինակ կատարող, երգահան Գայանե Թադևոսյանը, ում նոր երգի եւ տեսահոլովակի պրեմիերան կայացավ վերջերս։ Բարի լույս, Գայանե։ Բարի լույս։ Շնորհավորում եմ ձեզ երգի եւ տեսահոլովակի պրեմիերայի կապակցությամբ եւ պատմեք ինչպես եք սկսում ձեր Կիրակնորիա առավոտները։ Հիանալի, որովհետև միակ ժամանակն է, որ կարողանում եմ հանգիստ քնել եւ որևէ բանով չզբաղվել եւ Կիրակիներն առանձնապես սիրում եմ նրա համար, որ կարողանում եմ ստեղծագործել։ Կիրակիներն եք հենց ստեղծագործում, թե ամբողջ շաբաթվա ընթացքում, թե ձեզ պետք է որ հանգիստ լինեք եւ կողքից այլ աշխատանքներ չխանգարեն։ Այո, ինձ պետք է որ լինեմ հանգիստ, կողքից որևէ աշխատանք ինձ չխանգարի եւ այսօր այնքանով էր լավ որ մինչ տաղավար գալը կատարեցի մանկության ամենամեծ երազանքը եւ ինձ համար գնեցի ջութակ։ Այսօր շնորհավորում եմ։ Այո, հենց այսօր շնորհակալ եմ։ Ես գիտեմ, որ դուք բացի ջութակից նաեւ նվագում եք դաշնամուր եւ կիթառ, այո։ Բազմատաղանդ աղջիկ։ Շնորհակալ եմ։ Գայանե, ես առաջարկում եմ նախ դիտենք եւ լսենք երգն ու տեսահոլովակը, որպեսզի շարունակենք մեր զրույցը։ Սիրով։ Դու կարող ես տխրությունը քո քամել իմ բաժակում, որ լուսինը մեր հանգիստ քնի քո կրպանում, հիվանդ մտքերդ են լողում ու խեղդվում, բայց նրանց չկա դեռ փրկություն։ Դե կամնիր մտքերը քո տխրությունը Դու կարող ես տխրությունը քո քամել իմ բաժակում, Դիտեցինք երգը եւ տեսահոլովակը, իսկապես շատ հետաքրքիր ու բազմաբովանդակ կարծում եմ իմաստներով հետաքրքիր մի տեսահոլովակ էր ստացվել։ Խնդրում եմ պատմեք ինչի մասին էր այն կամ ում մասին էր։
Մինչ այս, երբ բոլորը լսում էին քո գրպանում, զարմացած հարցում էին ինչու եմ այդ վերնագիրը ընտրել, որովհետև մինչ այս որևէ հեղինակի մոտ նման վերնագիր չկար։ Դա երևի թե դեռևս մանկուց է գալիս այդ պատասխանը։ Ես մեղմ ասած չեմ սիրում ցուրտը, ձմեռը ու երբ ձեռքերս արչում էին, անմիջապես գրպաններս էի դնում ու այդտեղից էլ այդ ապահովության զգացողությունը ցրում էի տագնապներս, որը կապված էր ցրտի հետ եւ գրպանն ինձ համար ասոցացվում է այս դեպքում հանգստության, խաղաղության, վախերից ազատվելու միջոց Եվ երգը իրականում սիրո մասին է, սիրո տարբեր դրսևորումների մասին եւ դրանից բխող կարեկցանքի մասին։ Ես տեսա նաև, որ այնտեղ կար փոքրիկ երեխա, ծաղրածու, ում հետ երեխան խաղում էր եւ հետո գրկեց նրան, սա ինչ խորհրդանիշում էր։ Իրականում ծաղրածուն մենք ասոցացնում ենք, որ ամենաերջանիկ մարդն է, բոլորին ուրախացնում է, բայց իրականում ինքն ամենատխուրն էր իմ տեսահոլովակում ու ինքն էլ օգնության, սիրո կարիք ուներ եւ այդ փոքրիկ երեխան ուղղակի իր համար զբոսնում էր, տեսնելով ծաղրածուին մոտեցավ եւ իր ամենասիրելի խաղալիքը նվիրեց, որպեսզի նա նույնպես ուրախանա։ Սա խոսում է այն մասին, որ մենք պետք է կարեկից լինենք մեզ շրջապատող յուրաքանչյուր մարդու նկատմամբ։ Ագայանը, փաստորեն այս ամբողջ սցենարը եւ ռեժիսուրան քեզ է պատկանում, ինքդ ես հեղինակը, եւ սա քո առաջին երգն է եւ տեսահոլովակը, որ այսպես թողարկել ես։ Ինչու որոշեցիր հենց ինքդ լինել ռեժիսորը եւ ամեն ինչ դու գլխավորել։ Իրականում ես այսպիսի խնդիր ունեմ, շատ ու շատ մարդկանց հետ եմ միշտ աշխատում, բայց ի վերջո ամեն բան անում ենք այնպես, ինչպես որ ես եմ մտածել, ինչպես որ ես եմ ուզում, ինձ հետ աշխատելն իրականում շատ դժվար է, ինչը կփաստի տեսահոլովակը նկարահանող Էրիկ Աղաջանյան, ով Լուս մեդիայի հիմնադիրն է, իր հետ աշխատելը շատ հետաքրքիր էր, բայց անընդհատ մենք ընթացքում ինչ-որ խնդիրներ էինք ունենում, հենց կադրերի դասավորվածության հետ կապված, եւ Եթե օրինակ ուրիշ լիներ այս ամեն ինչի սցենարիստը, կարծում եմ լրիվ ուրիշ պատկեր էինք ստանալու, բայց ես ցանկացա, որպեսզի այն իմաստը, որ գրելիս երգը մտածել էի, անպայման ստանանք։ Իսկ երկար ժամանակ է պահանջվել, որ այս տեքստը գրես երգին։ Չէ, իրականում երբ ես լուրջ ասելիք եմ ունենում, անմիջապես երգը ստեղծվում է։ Սովորաբար լուրջ ասելիքների ժամանակ նստում եմ դաշնամուրի առաջ, մատներս ընտրում են իրենց հարմար ակորդները եւ երգը միանգամից եւ բառերը եւ երաժշտությունը ինձ հյուր են գալիս։ Գործիքավորումը կատարել է Վահան Նահապետյանը, ում հետ դու էլի ես համագործակցել, ինչպես ես ընտրել նրա հետ համագործակցությունը։ Իրականում Վահան Նահապետյանը հայտնի կոմպոզիտոր, գործիքավորող է, ով աշխատել է մինչ օրս միմիայն հայտնի երաժիշտների հետ, դեռևս 8 տարի Անդրեի ստեղծագործությունները ինքն է գործիքավորել, բոլոր արտիստների հետ է աշխատել, ու երբ մի օր արթնացա ու որոշեցի ստուգեմ, թե վերջին 8 ժամում երբ քնած եմ եղել աշխարհում ինչ է կատարվել, տեսնում եմ, որ ինձ է գրել Վահան Նահապետյանը։ Իհարկե չեմ հավատում, որովհետև մտածում եմ, դե լավ, ինչ պետք է ինձ գրած լինի։ Եվ դրանից հետո ձայնային հաղորդագրություն եմ ստանում եւ տեսնում եմ, որ իսկապես Վահանն է, նա լսել էր իմ բազմաձայնությունները, երգերը, որոնք միայն իմ ձայնով էի պատրաստել ու համագործակցելու առաջարկ է անում։ Դա 2020 թվականն էր, որովհետև քո բազմազանությունը հենց այդ ժամանակ ես, չէ՞, սկսել անել։ Այդ ժամանակ սկսվել է, բայց իհարկե շարունակական բնույթ է կրել, երևի թե 2 տարի առաջ է սկսվել մեր համագործակցությունը եւ Վահանը առաջարկեց համագործակցել, այս երգը ես կիսատ էի թողել ճիշտ ասած, որովհետև ինքն ինձ համար շատ ծանր երգ էր եւ չէի կարողանում երկար տարիներ ավարտին հասցնել եւ երբ ստացա համագործակցելու առաջարկը անմիջապես 1 ժամում ավարտին հասցրի, ուղարկեցի Վահանին, հավանեց եւ սկսեցինք այս համագործակցությունը։ Ես ուզում եի հարցնել, թե քո կարիերայի սկզբում ովքեր են ոլորտում եղել, որ քեզ աջակցել են եւ թեւութիկունք եղել եւ փաստորեն առաջիններից մեկը հենց Վահանն է։ Միանշանակ Վահանն է, որովհետեւ Վահանի մուտքը իմ կյանք շատ բան փոխեց, որովհետեւ նախ ինքը դարձավ իմ շատ լավ ընկերը, շատ լավ խորհրդատուն եւ
ինքն ինձ պրոֆեսիոնալ մակարդակի խորհուրդներ տվեց ստեղծագործելու ընթացքում։ Գայանե, սովորաբար երգիչները, ովքեր որ նոր են սկսում իրենց ճանապարհը եւ պետք է թողարկեն իրենց առաջին երգը, շատ վախերով են լցված եւ մտածում են արդյոք կստացվի, չի ստացվի։ Քեզ մոտ եղել են նմանատիպ վախեր։ Միանշանակ վախերը միշտ են եղել, դրա պարզաբացույցն այն է, որ երբ վերջացրի տեսահոլովակը, նախադիտում արեցի, որին մասնակցում էին այն մարդիկ, ովքեր նկարահանվել են տեսահոլովակում, իմ շատ լավ ընկերներն էին, ու ինձ շատ հետաքրքիր էր ինչպիսին կլինի իրենց արձագանքը, որովհետև ես նաև վերջերս մայիսի 10-ին կազմակերպեցի երգի մեծ պրեմիերա Երևանի Պետական Համալսարանի մշակույթի կենտրոնի դահլիճում, որտեղ հավաքվել էին իմ ընկերները, երաժիշտներ, հարազատները եւ այդպիսի լուրջ քայլ անելուց առաջ շատ կարևոր էր բոլորի արձագանքը, որովհետև առաջիններ ու ես չգիտեի արդյոք լավն է թե ոչ։ Երևանի Պետական Համալսարանի մշակույթի կենտրոնից խոսեցիր, եւ ես գիտեմ, որ այդ կենտրոնը քեզ համար շատ մեծ նշանակություն է ունեցել։ Կպատմես այդ ընթացքի մասին։ Երբ ընդունվեցի համալսարան, առաջին քայլը եղավ այն, որ գնացի մշակույթի կենտրոն։ Մշակույթի կենտրոնում է ձևավորվել Գայանե Թադևոսյան հեղինակ կատարողը, իմ շատ սիրելի Կարինե Դավթյանի գլխավորությամբ, ով ձեռքս բռնած մինչև վերջ ինձ առաջ տարավ։ Նա նույնպես շատ մեծ ներդրում է ունեցել իմ ձևավորման գործում, եւ կենտրոնում չկար որևէ խմբակ, որին չէի հաճախում, այդքան մեծ էր սերս արվեստի նկատմամբ, գնում էի եւ թատրոն, եւ կիթառի բաժին, եւ երգի բաժին, փորձում էի ամեն բան համատեղել, մինչ օրս էլ իմ մասնակցությունը կենտրոնում շարունակվում է։ Գայանե, ո՞րն է հաջորդ երգը լինելու, ըստ քեզ ինչ ժանրում է լինելու, նույն ժանրում է շարունակում ստեղծագործել, թե անընդհատ փորձելու ես այս շրջանում քեզ փորձարկել տարբեր ժանրերում։ Հաջորդ երգը արդեն գիտեմ որն է լինելու, իմ հեղինակային երգերից եւս մեկի վրա ենք աշխատում ես ու Վահանը, եւ մեծ նպատակ ունենք, որ ալբոմ կլինի այս անգամ եւ ալբոմի շնորհանդես կունենանք, առաջ Աստված, տեսնենք ոնց կստացվի։ Ես գիտեմ, որ 5-6 տարեկանում դեռևս դու արդեն իսկ գրում էիր քո երգերը եւ առաջին երգը եղել է քույրիկի համար գրված օրորոցայինը։ Այո։ Շատ բան է փոխվել այս ընթացքում, ինչ դժվարություններ ես հաղթահարել։ Առաջին երգը օրորոցային է ճիշտ է, բայց սոված գայլի ու նապաստակի մասին էր, վերջում երգի գայլն ուտում է նապաստակին ու դա ինձ համար շատ հիանալի ավարտ էր։ Չգիտեմ, թե ինչ դաժանություն ունեի այդ ժամանակ։ Քույրիկդ այդ երգը լսելիս ինքը լսում էր, քնում էր, էր շատ հանգիստ, ես այնքան է երգում մինչև ինքը կքներ, եւ երբ որ արդեն մեծացա ու հասկացա, թե ինչ բառեր եմ գրել, ես ինքս էլ զարմացա իմ երևակայության վրա։ Հետաքրքիր է։ Իսկ այս ընթացքում ինչ դժվարություններ են եղել, երբևէ մտածել ես օրինակ, որ չէ, ամեն դեպքում պետք է երգը թողնել, այլ բանով զբաղվել, թե այսպես հստակ նպատակ ես դրել եւ առաջ ես գնում։ Տեսեք, երգն ինձ համար ուղղակի երաժշտությամբ զբաղվել չէ, դա ինձ համար հոգու բուժման միջոց է, այսինքն եթե ես անգամ չհրապարակեմ որևէ գործ, ես դրանով միշտ զբաղվելու եմ։ Ես երբևէ չեմ այցելել օրինակ հոգեբանի, բայց ինչ խնդիր ունեցել եմ, իմ ներսից դուրս է եկել երաժշտության միջոցով դա։ Գայանե, իսկ այժմ շարունակում ես բազմաձայնությունը, որը որ քեզ իսկապես ինչ-որ առումով հայտնիություն բերեց նաև։ Կարելի ասել հենց դա ինձ հայտնիություն բերեց, որովհետև մինչև 2020 թվականը ես էլի ստեղծագործում էի, տարբեր մրցույթների էի մասնակցում, բայց ինձ ճանաչեցին հենց բազմաձայնության միջոցով։ Բազմաձայնությունը ինձ համար երգարվեստի մեջ առանձին արվեստ է ու ինձ համար միշտ հետաքրքիր է եղել, թե ինչպես են մարդիկ օրինակ ձայնով ստանում մի ամբողջ երաժշտություն, երգ եւ միանշանակ ես շարունակելու եմ, առաջիկայում եւս 2 երգ բազմաձայնությամբ սպասվում է, տեսնենք։ Խոսեցիր մրցույթներից, գիտեմ, որ շատ մրցույթներ եղել են, բայց նաև ասել ես, որ այդքան էլ չես սիրում մրցույթները։ Ինչպես ես ասում, որ չսիրելով միշտ մասնակցում ես։ Զուտ այն պատճառով, որ ինձ գայթակղում է այն հանգամանքը, որ ես պետք է մրցույթների ժամանակ ներկայացնեմ իմ հեղինակային երգերը, այսինքն 2 երգից մեկը միշտ լինում է իմ հեղինակային երգը եւ միջազգային հարթակում ներկայացնել քո հեղինակային երգը եւ լսել կարծիքներ, դա բավականին գրավիչ է։ Զուտ այդ պատճառով, իսկ առաջիկայում ոչ չեմ պատրաստվում որևէ մրցույթի մասնակցել, որովհետև դա ինձ համար ավելորդ ստրես է։
Ինչ մրցույթներ են եղել, կարող ենք հիշել, որն է քեզ համար ամենատպավորիչը եւ կարեւորը։ Ամենատպավորիչն ու կարևորը, երբ կյանքումս առաջին անգամ իմ երգով գումար վաստակեցի։ Եվ որքան էր կազմում այդ գումարը։ Եթե չեմ սխալվում, 300,000 դրամ։ Բավականին մեծ հոնորար։ Ես մասնակցում եմ Երևանի Պետական Համալսարանի 100-ամյակին նվիրված հեղինակային երգի մրցույթին, որին մասնակցում էին բավականին հայտնի կոմպոզիտորներ, եւ ես բնականաբար ինքնուս չէի սովորել կոնսերվատորիայում եւ դա ինձ համար շատ մեծ փորձ էր այդ տեսակ մեծ մարդկանց կողքին գրավել կարևոր հորիզոնական եւ վաստակել իմ առաջին գումարը։ Իսկ վերջերս մասնակցեցի Baltic Voice միջազգային մրցույթին Լիտվայում, որտեղ էլ ներկայացրի իմ հեղինակային երգը եւ առաջին հորիզոնական զբաղեցրի։ Հրաշալի արդյունքներ ես ցուցաբերում իսկապես եւ բացի այդ գիտեմ նաեւ որ գրում ես եւ ունես գիրք հրատարակած այդ ուղիով ցանկանում ես շարունակել թե դա պարզապես հոբի է տեսեք ինձ մոտ շատ լավ է ստացվում այս կյանքում մի բան ընդամենը գրել երաժշտություն ուղակի գրել այո մնացած ոլորտներում չեմ կարող ասել որ փայլում եմ բայց սա հստակ գիտեմ, որ ինձ մոտ ստացվում է եւ ես այո պատրաստվում եմ գիրք թողարկել երկրորդ գիրքը Առաջին գիրքը համահեղինակային գիրք էր, ամբողջապես իմ գիրքը չի եղել, լույսը խավարում, մենք ունեցանք մեծ շնորհանդես Սփյուռքի նախարարությունում, ես էի ընկերուհիս Մերի Բադալյանը եւ Գաբրիել Փանոսյանը, հայտնի լուսանկարիչ, եւ հաջորդ գիրքը, որ ես կուզեմ լինի իմ հեղինակայինը, գուցե եւ լինի հումորային, գուցե եւ լինի ավելի խորը, բովանդակային, տեսնենք։ Այս ընթացքում աշխատում ես արդեն գրքի վրա։ Ես սպասում եմ երգիս պրեմիերան անցնի եւ սկսեմ այդ գործերով զբաղվել։ Իսկ ավելի շատ որ ժանրում ես քեզ հոգեհարազատ զգում գրելիս հենց հումորային թե ավելի դրամատիկ։ Ինձ մոտ միջին վիճակ իրականում չկա։ Ես կամ լինում եմ շատ հումորային կամ շատ դրամատիկ, այսինքն երկուսն էլ ինձ հոգեհարազատ են նայած տրամադրության։ Իսկ երգերում կարծում եմ ավելի շատ գերակշիռ է կազմում հենց դրամատիկ տրամադրությունը, բայց գուցե առաջիկայում սպասենք նաև հումորային երգերի։ Ես 3 հումորային երգեր ունեմ, որոնք արդեն հրապարակել եմ։ Մի երգը, որը բում արեց բոլոր հարթակներում, Սամո հոպար էր կոչվում։ Հորեղբորս մասին երգեր, ավելի ճիշտ այն մասին, թե ոնց է ինքը ինձ ստիպում իր մասին երգ գրել, պատմում եմ երգով։ Իսկապես ստիպում է։ Այո, 10 տարի շարունակ ինձ ստիպում էր, որ իր մասին երգ գրեմ, ամեն օր ինձ ասում էր ինչու չես գրում, բա երբ ես իմ մասին երգ գրելու, եւ ես որոշեցի ուղղակի պատմել այն մասին, թե ոնց է ինքը ինձ ստիպում երգ գրել իր մասին, եւ այդ երգը բավականին մեծ ճանաչում ձեռք բերեց, անգամ կար մի որոշ ընթացք, երբ ինձ Սամո հոպարով էին դիմում։ Ահա թե ինչ արեց քեզ այդ Սամո հոպարը։ Գանե նաև հետաքրքիր է, քանի որ այսօր ոլորտում շատ այլ նոր արտիստներ կան, երիտասարդ արտիստներ, ովքեր միմյանց այսպես շատ աջակցում են տարբեր հարցերում, հետաքրքիր է դու ունես շփում նրանց հետ եւ գուցե աջակցություն ստանում ես նրանցից ինչ որ առումով։ Ես ունեմ բազմաթիվ երաժիշտ ընկերներ, իմ տաղանդավոր ընկերներից մեկը Արթուր Խաչենցն է, ում գործունեության ողջ ընթացքն իմ աչքի առաջ է անցել, այո, մենք շատ ոգևորում ենք իրար, հպարտանում ենք իրար արած աշխատանքներով, ունեմ կոմպոզիտոր ընկերներ, որոնց գործերը նույնպես ինձ կարող են ինչ-որ չափով ոգեշնչել եւ կան նաեւ հայ արտիստներ, որոնց առաջ խաղացումն ինձ շատ ուրախացնում է։ Ովքեր են նրանք։ Եկեք մեկ անուն տամ ընդամենը, որովհետև ինքն ինձ համար հայկական երգարվեստում բացառիկ դեմք է, պարգը, ում միշտ հետևում եմ եւ հիացած եմ իր բոլոր ստեղծագործություններով։ Շնորհակալ եմ Գայանե, մեզ մոտ հյուրընկալվելու եւ այսչափ հետաքրքիր զրույց ունենալու համար եւ քեզ մաղթում ենք նոր հաջողություններ ու բեմեր։ Անչափ շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտող, այս պայն առաջարկում եմ դիտենք մեր գործընկերուհու պատմական դադարեջի հերթական ռեպորտաժը եւ ապա վերադառնանք տաղավար։